Արտադրամի կպնում է, ուրեմն այդ կանխիկ վճարումը։ Անկանխիկն է նա, որ կամ հավելվածից ցա վճարում, կամ կարճ ասած թղթի չի կպնում ինքը, երբ որ թղթի կպավ այդ կանխիկ վճարումը։ Պարոն վարչապետ, Ազգային ժողովի մեր գործընկերները Ծովինար Վարդանյանի նախաձեռնությամբ նախագիծը արդեն շրջանառել են, հիմա աշխատում ենք միասին, պիտի որ արդեն ավարտական փուլում լինի, ես հուսով եմ, որ առաջիկայում այդ նախագիծը եւս կմտնի։ Այստեղ երկու հարց պիտի լուծենք, մեկը, որ այո, տերմինալները ըստ էության եւս դուրս գան բժշկական կենտրոններից, որ վճարումը լինի կամ պոստ տերմինալով, եւ երկրորդը, պարոն վարչապետ, տեղեկատվական կապը վճարման եւ Արմետ համակարգի բժշկական կենտրոններում, այսինքն բժշկական կենտրոնում վճարումը իրականացնելու անկախ նրանից համավճարի համար ես, այլ վճարովի ծառայությունների համար, մենք պետք է հասնենք նրան, որպեսզի Արմեդում մենք ամբողջական տվյալներ ունենանք մեր պացիենտների վերաբերյալ։ Հիմա հենց այն դրա հետ կապված մարդը բուժվեց, եկավ, դուրս գրվեց եւ եկավ էլի իր հավելվածը բացեց։ Իր հավելվածում ինֆորմացիան լինելու է, թե ինքը ուր գնաց, որ ժամին, ինչ ծառայություն ստացավ, ինչքան վճարվեց այդ ծառայության համար, որ մասի համար վճարվեց,